Կպի ջեքպոտ մրցաշարին Վիվարո պտտիր հաճույքի համար Մեծարգոտիկին ունե Սարգսյան հարգելի Դերղևոնդյան հարգելի Ինգանիչանյան հարգելի Նարինե Խաչատուրյան հարգելի Լենա Տերզիկյան հարգելի Տիկին Ալվար Ջիվանյան պատվավոր հյուրեր գիտաժողովի հարգելի մասնակիցներ շատ ուրախ ենք այսօր ողջունելու բոլորիս մեծ պատիվ է Հովհաննես Թումանյանի թանգարանի կողմից կազմակերպել միջազգային գիտաժողով նվիրված Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին Գիտաժողովը հնարավորություն տվեց ավելի լայն շրջանակով ուսումնասիրելու Թումանյանի գործունեության հատկապես մի բնագավառ հեքիաթի և հեքիաթի թարգմանության արվեստի և այդ պատճառով մեր գիտաժողովի խորագիրն է Արևելք և Արևմուտք Հովհաննես Թումանյանը և հեքիաթի թարգմանության արվեստը Պիտի ասեմ, որ գիտաժողովը անց է կացվում ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո ինչպես գիտեք դեռ նախորդ տարի Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակը ընդունվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հայտնի մարդկանց և իրադարձությունների հոբելյանական ծրագրում և այս ամբողջ տարին հոբելյանական միջոցառումները անց են կացվել այդ տրամաբանության մեջ և դեռ շարունակվելու են մինչև տարեվերջ աջակցությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասնակցության ծրագրերի և ԻՆԵԿՕ-բանկի, որոնց հայտնում ենք մեր շնորհակալությունը Այսօր հաջորդ ընթացքը ես կփոխանցեմ Տիկին Ալվար Ջիվանյանին, Հովհաննես Թումանյանի թանգարանի հեքիաթագիտության բաժնի ղեկավարին Տիկին Ալվար, խնդրեմ, ողջունում եմ ևս մեկ անգամ և բարի օր եմ մաղթում բոլորիս Ես նույնպես ողջունում եմ բոլոր ներկաներին, մեր մեծարգո հյուրերին Այս գիտաժողովը, որի խորագիրը Անին նշեց, խորհրդանշական է և հոբելյանական մի քանի առումներով Առաջին հերթին բոլորս գիտեք Հովհաննես Թումանյանի մեր մեծ բանաստեղծի և ամենաերևելի հայ հեքիաթագրի 150-ամյակն է և ունենք նաև մի փոքրիկ հոբելյան այս առումով ուղիղ 10 տարի առաջ Հովհաննես Թումանյանի թանգարանում բացվեց հեքիաթագիտության կենտրոն և սա թվով 10-րդ գիտաժողովն է, որ նվիրվում է բացառապես հեքիաթի ուսումնասիրությանը Ահա մեր սեղանին դրված են մեր նախորդ 9 գիտաժողովների ծրագրերը և թեզիսները Խորհրդանշական է նաև մեկ այլ առումով ներկաների մեծ մասը հավանաբար գիտի, որ մենք նշում ենք այս օրերին Սուրբ Թարգմանչած տոնը և Սուրբ Թարգմանչած տոնի օրերին կազմակերպել և անցկացնել գիտաժողով, որ նվիրված է հեքիաթի թարգմանության արվեստին, կարծում եմ նույնպես խորհրդանշական է Հայաստանը և հայերը գրեթե միշտ եղել են միջմշակութային, երբեմն էլ ոչ այնքան մշակութային երկխոսությունների կենտրոնում Այստեղ հավաքված են հեքիաթի մարդիկ, հեքիաթագետներ Հեքիաթի տիրույթում մեր այդ միջնորդ դերը երկխոսություններում միջմշակութային մի լավագույն օրինակ ունի, որը ես կնշեմ և այնուհետև կանցնենք ողջույնի խոսքերին Մենք ունենալու ենք 1000 մի գիշերին նվիրված մի հրաշալի զեկուցում, մեր իռլանդացի բանախոսը աշխարհի լավագույն թարգմանություններից մեկը 1000 մի գիշերի կատարել է մի երևելի հայ անձ Ժոզեֆ Մաղդղուս անունով, որը Եգիպտոսի Մարտիրոսյան դինաստիայից էր, նա արաբերենի փայլուն մասնագետ էր և 1000 մի գիշերը թարգմանեց ֆրանսերեն, ընդ որում կաթոլիկ, ահա այսպիսի միջմշակութային իզակետ Հիմա ես սիրով և շնորհակալությամբ իմ խոսքը փոխանցում եմ ողջույնի խոսքով հանդես կգա Հայաստանի Հանրապետության նախագահի տիկին Նունե Սարգսյանը Սիրելի տիկին նախարար, սիրելի հոգևոր հայր, սիրելի
կազմակերպիչներ այս կարևոր եւ գեղեցիկ գիտաժողովի, սիրելի մատենադարանցիներ, մտավորականներ, գրողներ ու թարգմանիչներ։ Բարի լույս։ Սովորաբար ես ասում եմ ամենառավոտ լույսը թող բարին լինի։ Ուրեմն մաղթում եմ բոլորիս, որ այս հատուկ օրը հատուկ լույս բացվի մեզ համար։ Իսկ ինչու է օրը հատուկ, բացի նրանից, որ մենք այստեղ հավաքվել ենք այս ունիկալ գիտաժողովը անցկացնելու, հատուկ է նաև այն պատճառով, որ մեկ կամ երկու օր հետո Հայաստանում տոնվում է թարգմանչած օրը։ Սա մի հազվագյուտ տոն է, որ երևի միայն Հայաստանն է նշում։ Լինելով Մեսրոպ Մաշտոցի հայրենիքը, Մեսրոպ Մաշտոցը, ով թարգմանեց Աստվածաշունչը, անմիջապես Այբուբենի ստեղծումից հետո, մենք հայերս իհարկե գիտենք շատ լավ այս ամենը, ես ավելի շատ օտարազգի մտավորականների համար եմ սա ասում, լինելով այն երկիրը, որտեղ պահպանվել են ունիկալ թարգմանություններ արված հին հունարենից, եբրայերենից, ասորերենից եւ որոնք պահպանվել են միայն հայերեն լեզվով, ես օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել ձեզ թարգմանչած օրվա առթիվ։ Ինչ է թարգմանությունը։ Այս պահին ուզում եմ ասել կեցե Google-ը, Google Translation, մեխանիկական թարգմանություն։ Բոլորս ունենք այն մեր հեռախոսներում, բայց արդյոք թարգմանությունը դա է։ Թարգմանությունը կարող է լինել արհեստ, արվեստ եւ կարող է լինել միսիա։ Ահա այս բոլորի մասին մենք կխոսենք եւ կփորձենք գտնել տարբերությունը թարգմանչական արհեստի, թարգմանչական արվեստի եւ թարգմանչի միսիայի մասին։ Բայց մենք այստեղ հավաքվել ենք հատկապես մանկական գրականության թարգմանությունները քննարկելու համար։ Մանուկները մեր ապագան են եւ մենք պիտի աշխատենք նրանց համար, ոչ միայն ստեղծելով բարեկեցիկ կյանք, այլ տալով նրանց ճիշտ թարգմանված գրականություն, որի մասին ես ավելի մանրամասն կխոսեմ իմ բանախոսության մեջ։ Օգտվելով առիթից, որ միկրոֆոնը իմ դիմացն է, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին, որ գտնվում են այստեղ, այս գեղեցիկ եղանակը թողած եկել ենք այստեղ, որ շատ կարևոր նյութեր քննարկենք։ Ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել այս գիտաժողովի կազմակերպիչներին եւ շնորհակալություն նաեւ Մատենադարանին, որտեղ ես բախտ եմ ունեցել 15 տարի աշխատել անցյալում, դրամադրելու մեզ այս հոյակապ դահլիճը մեր քննարկումները շարունակելու համար։ Բարի քննարկումներ ձեզ բոլորին, մաղթում եմ լավ ժամանակ։ Շնորհակալություն։ Ողջույնի խոսքով հանդես կգա Ինգա Նիշանյանը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարձրագույն կրթության ստորաբաժանման ավագ համակարգող, հանդես կգա նա ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի կրթության հարցերով տեղակալ Ստեֆանիա Ջանինիի անունից։ Եվս մեկ անգամ նշեմ, որ մեր գիտաժողովը տեղի ունենում ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարձր հովանավորությամբ։ Thank you very much for inviting Mr. Nini today. Your Excellency, Ms. Sarkisyan, Distinguished Minister of Education, Science, Culture and Sport of the Republic of Armenia, Distinguished Deputy Minister, dear Secretary General of the Armenian National Commission for UNESCO, dear Directors of Madinataran and Tumanyan Museum, distinguished guests,
ladies and gentlemen, on behalf of Ms. Stefania Domini, the Assistant Director General for Education, allow me first to thank the government of Armenia, its Ministry of Education, Science, Culture and Sport for inviting her to this international conference and to apologize for not being able to join such an estimate gathering in person due to the Executive Board session of UNESCO. It's a privilege and great honor for me to represent Ms. Stefania Domini and to participate in the international conference Bridging East and West, Թումանյան and the Art of Fairy Tale Translating. Edbe Madanataran, the place by excellence included since 1997 in the UNESCO's Memory of the World. As you know, this year UNESCO commemorates the 150th anniversary of birth of Hovannes Tumanyan, eminent Armenian poet and humanist. And we will inaugurate next week at UNESCO Paris the exhibition devoted to Tumanyan. This event will be followed by a concert devoted also to the 150th anniversary of the birth of another eminent Armenian personality, Komitas. Tumanyan's Art of Fairy Tale is one of the numerous Armenian treasures that UNESCO values as a human cultural heritage. Writers are called to play a role in the history of literature in their country. There are a few, rare, who play a particular role in the nation and also in the spiritual life of the nation. Hovannes Tumanyan played this role in the Armenian literature. He portrayed the national character of Armenian people, their history, their dreams, and their ideals with depth and clarity through his writings. During his life and until today, his popularity worldwide remains high. In 1916, Valery Brusov, an outstanding Russian poet, said, "The poetry of Tumanyan is Armenia itself, ancient and new, resurrected and portrayed in the poems of a great master." Tumanyan grew up with fairy tales, parables, and legends of his people. The folklore of beauty of the Lori area became a leitmotif of his work and an integrated part of his spiritual life that would later be reflected in his writing. Tumanyan succeeded thanks to his insatiable readings. He revered the works of Shakespeare as well as those of Lord Byron, Pushkin, and Lermontov. He had a keen interest in world folklore, and with the sensitivity of an author of folklore, he preserved the integrity of Armenian cultural history. More than any of his predecessors, Tumanyan opened the ways to the Armenians to discover the folklore of different nations. He has cleverly used popular images, themes, and drives of other cultures and presented them in Armenian literature without imitation, without repetition. Tumanyan always placed his principles of integrity and ideals in each of his literary adaptations. Based on several variations of the Armenian epic, he wrote David of Sasson epic poetry, which today is still considered the best artistic adaptation of the Armenian national epic. Using the historical legend, Tumanyan has created one of his masterpieces, The Capture of Tmok Fortress, a poem about beauty and immortality. He glorifies patriotism and the strength of love that is capable of inspiring an act of great accomplishment and great courage. Many of Tumanyan's ballads and tales come from popular sources, and it is generally accepted that the best tale of Tumanyan is Nazar the Brave, Kach Nazar. The work of Tumanyan inspired Armenian painters and composers who wrote music of different genres based on the motifs of his work, from songs to opera ballet. Two national operas have been based on the works of Tumanyan,
Anush, and the capture of Tmok fortress. His works are engraved with profound philosophical reasoning. He was always at the center of all the major and stormy events of his time. International conflicts in the Caucasus, First World War, the genocide of Armenians in Turkey, revolutions, and civil wars. Tumanyan considered that the greatest mission of literature is to awaken friendly relations among nations. His idea to build peace among nations is the UNESCO's mission, building peace in the minds of men and women. In a world convulsed by conflicts, the example and message of Tumanyan enlighten us and makes us hopeful. Between the significant inequalities that afflict our societies today and the global crisis of learning, the human right to education takes on a renewed urgency. In this scenario, UNESCO makes efforts to contribute to a more just and sustainable development, leading the Sustainable Development Goal 4 to ensure inclusive and equitable equality education and promote lifelong learning opportunities for all, in a scenario of equal opportunities to dismantle exclusion and leaving no one behind. It is through education, the development of thinking, knowledge of and collective intelligence that we will achieve the ambitious objectives of our Sustainable Development Agenda and lay the foundations for peace. Tumanyan undoubtedly contributed to such goals, and that is why his work takes on a renewed importance. Thank you for joining forces with UNESCO, for inviting us, and for considering our work in your education efforts. As the Madinataran, UNESCO also is a place of excellence to preserve your national treasures, protecting tangible and intangible heritage, and most importantly, value human heritage. I wish you all fruitful and successful deliberations, and we look forward to continued collaborations with Armenia within the framework of UNESCO's program and its activities. Thank you very much. Հիմա ողջունի խոսքով հանդես կգա Նարինե Խաչատուրյանը, Տուխիկյանը, ՀՀ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար տեղակալը, բայց մինչ այդ ուզում եմ ասել, Նարինեն այն մարդն էր, ով հնարավոր համարեց, որ կենտրոնը կարող է լինել նաեւ հեքիաթագիտական եւ նրա հետ մենք սկսել ենք հեքիաթի ուսումնասիրության գործունեությունը Հովհաննես Թումանյանի թանգարանի հարկի ներքո։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի անունից բարի գալուստ եմ մաղթում մեր գիտաժողովի մասնակից արտասահմանից ժամանած պատվարժան հյուրերին, գիտնականներին, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցչին, շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, Տիկին Թերզիկյան ձեզ, Թումանյան թանգարանի տնօրինությանը, տնօրինուհուն եւ աշխատակազմին անշուշտ հետևողական եւ անխոնջ աշխատանքի համար։ Դրա արդյունքում էր, որ Թումանյանի եւ Կոմիտասի 150-ամյակները ներառվեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2018-19 թվականի օրացույցում։ Անշուշտ Հայաստանը մեծ շուկով պիտի նշեր այս երկու հսկաների հոբելյանները, բայց ՅՈՒՆԵՍԿՕ-ի միացումը հոբելյանների գործի հիշատակմանը եւ հանրայնացմանը առանձնակի նշանակություն ունի։ Ուրեմն շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ Տիկին Սարգսյանին մեր գիտաժողովին մասնակցելու եւ վստահ եմ շատ հետաքրքիր ապագայում, մոտ ապագայում շատ հետաքրքիր զեկուցմամբ հանդես գալու համար։ Այսօր մենք միասին աշխարհի տարբեր անկյուններից եկած հյուրերի հետ եւս մի յուրահատուկ կամուրջ ենք կառուցելու արևելքի եւ արևմուտքի միջեւ։ Թերևս ամենահումանիստական եւ ամուր կամուրջը, որի նյութը գրականության եւ բանահյուսության ամենից խորհրդավոր տեսակն է հեքիաթը, ու նաեւ մարդկային ստեղծագործության կամ ստեղծարարության կարևորագույն գուցե ամենից բարդ դրսևորումը թարգմանությունը։ Թարգմանության որակից է կախված
թե մենք իրար աշխարհի ժողովուրդներս իրենց բազմազանությամբ, մշակույթներով եւ ենթամշակույթներով ինչպես կհասկացվեն, ինչպես կկիսվեն իրենց մշակութային ժառանգությամբ եւ ինչպես կհարստանան մյուսների շնորհիվ։ Թող Թումանյանի պնդումը, թե թարգմանությունը ապակու տակ դրված վարդ է, որի գեղեցկությունը գուցե տեսնում ենք, բայց բույրը չենք առնում, կասկածի տակ առնվի այսօր։ Մանավանդ որ ինքն իր բացառիկ թարգմանություններով այս պնդումը արդեն իսկ մերժել է։ Մերժել էին նաև իրենից առաջ Աստվածաշնչի առաջին թարգմանիչները։ Ինչպես Տիկին Սարգսյանը նշեց, Հայաստանը ունի թարգմանիչներին նվիրված տոն, նույնիսկ երկուսը։ Դրանք հռչակվեցին քրիստոնեության ընդունումից եւ հայկական այբուբենի ստեղծումից 405 թվականից սկսած։ Իմանալ իմաստություն եւս խրատ, իմանալ բանասանջարո առաջին նախադասությունն է, որ թարգմանվեց հայերեն Սողոմոնի առակած գրքից։ Աստվածաշնչի թարգմանությունը տևեց 30 տարի եւ հռչակվեց թարգմանությունների թագուհի ֆրանսիացի գիտնական Լակրոզի կողմից։ Եվ ուրեմն թող հեքիաթների մեջ պարփակված իմաստությունը եւ խրատը միավորեն եւ լուսավորեն մեր ճանապարհը։ Բարի երթ։ Ես ամբյոնի մոտ եմ հրավիրում Էլենա Թերսիկյանին, Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի գլխավոր քարտուղարի պաշտոնակատարին, մի անձնավորություն, որ գիտաժողովի պատրաստման ամբողջ ճանապարհին օգնեց մեզ փաստաթղթերի նամակագրության եւ այլ հարցերով, բաներ, որոնք հեքիաթի մարդկանց համար գրեթե անըմբռնելի են։ Մեր խորին շնորհակալություն Էլենային, համեցեք։ Շատ շնորհակալ եմ ձեր գնահատականի համար։ Մեծարգո Տիկին Սարգսյան, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Հիմնվելով երկրորդ համաշխարհային պատերազմի արհավիրքներից հետո ՅՈՒՆԵՍԿՕ-ի հիմնական առաքելությունը դարձավ խաղաղություն սերմանելը կանանց եւ տղամարդկանց գիտակցության մեջ։ Ստեղծագործելով շատ ավելի վաղ, քան ՅՈՒՆԵՍԿՕ-ի հիմնումը, Հովհաննես Թումանյանը դավանելով համամարտկային արժեքներ, քաջ գիտակցել է, որ աշխարհում բարությունը եւ հանդուրժողականությունը սփռելը իր կարևորագույն առաքելությունն են։ Այս առաքելության հիմնասյունը հանդիսացել է միջմշակութային մերձեցումը եւ համամարտկային բարձր արժեքների դրվատանքը։ Պատահական չէ, որ այսօրվա գիտաժողովի կարգախոսն է կամրջելով արևելքը արևմուտքի հետ Հովհաննես Թումանյանը եւ հեքիաթների պահպանության արվեստը։ Մեծանուն հայ բանաստեղծ Թումանյանը հանդիսացել է բարի կամքի դեսպան, աշխարհին ծանոթացնելով հայ գրականության եւ մշակույթի գոհարների հետ եւ արժեվորելով արևելյան եւ արևմտյան հայտնի կոթողները, հայերեն է թարգմանել բազում ստեղծագործություններ եւ դրանք հասանելի դարձրել հայ ունկնդրի համար, նպաստելով միջմշակութային երկխոսությանը եւ մերձեցմանը։ Այս տարի չափազանց նշանավոր տարի է մեզ համար, հռչակավոր մարդկանց եւ կարևոր իրադարձությունների հոբելյանների ՅՈՒՆԵՍԿՕ-ի օրացույցում ներառված է Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակը Ռուսաստանի եւ Վրաստանի աջակցությամբ։ Հոբելյանական միջոցառումների մեկնարկը տրվել է 2019 թվականի փետրվարի 19-ին, գրողի ծննդյան օրը, եւ այս մի քանի ամիսների ընթացքում այն նշվել է բազմաթիվ միջոցառումներով աշխարհի տարբեր երկրներում։ Նրա ստեղծագործությունները սիրված են ոչ միայն Հայաստանում, այլև նրա սահմաններից դուրս։ Մոտ օրերս ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայանում Փարիզում բացվելու է ամենայն հայոց բանաստեղծի կյանքին եւ գործունեությանը նվիրված ցուցահանդես։ Հովհաննես Թումանյանը իր եզակի ներդրումն է ունեցել հայ ժողովրդի ավանդույթների եւ ժողովրդական բանահյուսության պահպանման ազգանվեր գործի մեջ։ Հիմնվելով հայկական էպոսի մի քանի տարբերակների վրա, նա գրել է Սասունցի Դավիթ էպիկական բանաստեղծությունը, որն այսօր էլ համարվում է հայկական ազգային էպոսի լավագույն տարբերակը։ Հարկ է նշել, որ Սասունցի Դավիթ էպոսը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում։ Խոսելով Թումանյանի մասին, մենք չենք կարող չարժևորել նրա անգնահատելի դերը նոր սերնդի դաստիարակության եւ կրթման մեջ։ Նա եւ թարգմանել է եւ հենց ինքն է գրել շատ հեքիաթներ, որոնք նույնիսկ մեկ դար անց շարունակում են մնալ հայ երեխաների մանկության կարևորագույն մասնիկներից մեկը։ Նրա հեքիաթների հիմնական գաղափարը եւ քարոզը խաղաղությունն է, համերաշխությունը եւ մարդասիրությունը։
Աշխարհում պատերազմները խաղաղության վերափոխելու համար շատ ջանքեր են հարկավոր, եւ ըստ նրա այդ աշխատանքների հիմքն են գրականությունը եւ դպրոցը, որը նա դիտարկում էր որպես մի անքակտելի միասնություն։ Նա նշել է. ունենալ հարուստ, ապահով դպրոցներ եւ ուժեղ գրականություն կնշանակի ամուր եւ պատվավոր կանգնել լուսավոր ազգերի շարքում։ Միանշանակ կրթությունը կարևորագույն գործոն է կայուն, զարգացող, գիտակից, ժողովրդավար պետություն ունենալու համար։ Այս գաղափարը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծման հիմնաքարերից է եւ ներկայումս ՄԱԿ-ի կայուն զարգացման օրակարգի կարևորագույն մասն է կազմում։ Թումանյանը կարծում էր, որ գրականության բարձրագույն առաքելություններից մեկը ազգերի միջև բարեկամական հարաբերությունների սերտացումն է եւ նա իր ստեղծագործությունների միջոցով կոչ է անում խաղաղություն հաստատել ազգերի միջև։ Թումանյանի մասին կարելի է անվերջ խոսել, քանզի նա եղել է ոչ միայն ամենայն հայոց բանաստեղծ, այլ նաև հայ ականավոր հասարակական գործիչ համամարտկային խաղաղության համար, մեծ ուսուցիչ, բարի կամքի դեսպան։ Եզրափակելով խոսքս կցանկանայի հատուկ շնորհակալություն հայտնել Տիկին Սարգսյանին իր ներկայությամբ մեզ պատվելու համար, ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասնակցության ծրագրի շրջանակներում նման հիանալի միջոցառմանը աջակցելու համար եւ Տիկին Ինգա Նիչանյանին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ներկա գտնվելու համար, ՀՀ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, իդեմս նախարար Արայիկ Հարությունյանի եւ հարգարժան փոխնախարար Տիկին Խաչատուրյանի, Թումանյանի տուն-թանգարանին, իդեմս տնօրեն Անի Եղիազարյանի եւ Տիկին Ալվարդ Ջիվանյանի եւ Մատենադարանի հյուրընկալ ղեկավարությանը եւ աշխատակազմին։ Մեկ անգամ եւս ողջունում եմ գիտաժողովի բոլոր մասնակիցներին եւ երկօրյա աշխատանքներում հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Չհրաշահելով ձեր ժամանակը մի փոքրիկ հավելում եւս ես ուզում եմ ձեզ հիշեցնել որտեղ ենք մենք գտնվում Մատենադարանում եւ այսպիսի հիշեցում 2009 թվականին ուղիղ 10 տարի առաջ հիմք դրվեց միջազգային բանագիտական ուսումնասիրություններին Հայաստանում, մասնավորապես հայ-իռլանդական հարաբերություններին, այսօր այստեղ է գտնվում մեր հյուրն է Իռլանդիայից Օլստերի համալսարանի ժամանակակից լեզուների եւ լեզվաբանության բաժնի ղեկավար դոկտոր Մաքսիմ Ֆոմինը։ Ուղիղ 10 տարի առաջ այս նույն վայրում Մատենադարանում սկսվեց Կելտո-Արմենիկա ծրագիրը, որը պսակվեց Վաշինգտոնում լույս տեսած հայ-իռլանդական ուսումնասիրությունների փայլուն հրատարակությամբ։